Ողջույն ձեզ, սիրելի առազատներ, բարի լույս ձեր բոլորին։ Հույսով ամենքը տալ դեր Իսուս Քրիստոսի շնորհքով ողջ եւ առողջ եք։ Այսօր մեծ բահոց վերջին շաբաթն է, երկու շաբթի օր, եկող շաբաթ արդեն իսկ ավագ շաբաթը եւ ապա հարության դոնը պիտի նշենք։ Եվ քանի որ այս մեծ բահոց օրերը օգտագործեցի սիրելիներ, որպեսզի բոլորիս անդրադարձնեմ, թե ինչ մեղքերը պետք է ցերպազատվինք, ինչ մոլությունները պետք է ցերպազատվինք, անորամ այսօր պիտի շարունակեմ խոսիլ այդ մոլություններեն մեկը, որ դժբախտաբար շատ տարածված է ամբողջ աշխարհի մեջ եւ նաեւ մեր ժողովրդի կյանքին մեջ, հատկապես երդասարդներուն մոտ, ինչու՞ չէ նաեւ ձերերունալ մոտ, դարեցներունալ մոտ, եւ այդ մոլությունը դժբախտաբար օրեոր եւ գշատնա եւ նաեւ աստեցությունը գզորանա, գտարածվի։ Ինչ է այդ մեգը? Ձխախոտը եւ թմրամոլությունը։ Այո, սիրելներ, թմրեցուցիչները եւ ձխախոտները այսօր համաշխարային դարողությամբ մեծ վնասներ կհասնեն մարդու, մարդկային կյանքին։ Արդյոք մեղք է ձխելը, ձխախոտ ձխելը, սիգարետ ձխելը, գլգլակ ձխելը, արգիլե ձխելը, մարիուանա ձխելը, կամ կոկային, կամ դրակ, կամ ոե մեկ տեսակի հաշիշ, այդպիսի բաներ գործածելը, ինչ կսի Աստվածաշունչը այս մասին։ Ասեմ սիրելիներ, որ Աստվածաշունչը թեև փարերով ասոնց մասին չի խոսիր, որովհետև երբ որ Աստվածաշունչը գրվեցավ, այդ ժամանակ այս փարերը չգային, ինչ որ այսօր կան, բայց Աստվածաշունչը ընդհանուր գերբով մոլության թեմ կխոսի եւ մարմնին դաջարը քանդելուն թեմ կխոսի, եւ այդ բոլորը արդեն իսկ սիրելիներ Աստուծո կողմէ մեզի դրված աստարարություններ են, որ մենք անդրադառնանք եւ վերջ դնենք այդ մոլությանց, որու մեջ ընկած ենք։ Ասեմ սիրելիներ, որ ճշմարտապար կան մարդիկ, կան այնպիսիներ, որոնք իրենց առարկը արդարացնելու համար գսեն ձխախոտ ձխելը, կամ գրգլակ ձխելը, արգիլե ձխելը, կամ դրակ կործածելը, թմրեցուցիչ կործածելը, սխալ չէ, ինչու, որովհետև այդ բոլորը փույսերեն կպատրաստվին, եւ փույսը Աստված տված է, եւ քանի որ Աստված տված է փույսը, ուրեմն սխալ բամը չկա նոր մեջ։ Այսպես սողները սիրելներ միշտ անշուշտ կուզեն իրենք զիրենք արտարացնել, որոնք Աստուծո խոսքին խորքը չեն գիտեր։ Ասեմ, որ Աստված հստակ կերպով, երբ մարդուն թրախտին մեջը ասա, որ այս բոլոր ձարերեն գերեք, եւ սակայն այս մեկ ձարը մի ուտեք, ուրեմն Աստված արգելք մտրավ փանիմը։ Եվ սակայն երբ մարդ հնազան չգտնվեցավ, դժբախտաբար մեռավ, մեղքի մեջ ապականեցավ, եւ մարդուն մեղքին պատճառով Աստված երգիրը անիծեց, ասա, որ երգիրը ցեզի պուշ ու դադաստ կուսցնե։ Ուրեմն սիրելիներ, այսօր ոչ թե միայն մարդը մեղքի տակ է, այլ նաեւ ամբողջ բնությունը մեղքի տակ է, եւ ադոր համար շատ բնության դարեր, շատ թուփեր, շատ ձարեր անոնք թունավորվեցան։ Օրինակ սիրելիներ, այսպես սողները, որոնք ասեն, որ Աստված ամեն ինչ տվավ եւ մենք կռնանք կործածել, դու կռնաք օրինակ թունավորված սունգեր ուտել, չէ՞ որ Աստված տված է։ Դու կռնաք փուշ ուտել, դադասկ ուտել, չէ՞ որ Աստված տված է։ Ոչ սիրելիներ, այդ բոլորը, այդ թունավորումները մարդու մեղքին արդյունք եղան, եւ անոր համար ամեն ինչ օգտակար չէ, որ մենք բնության մեջ գտեսնենք այսօր։ Եվ երբ Քրիստոս կա, ցերպազատելու համար մարդը մեղքի վերջնական կերուտենեն, այդ ժամանակ Սուրբ Գիրքը գսե նաեւ ամբողջ բնությունը պիտի ազատագրվի։ Ոստի սիրելիներ, ձխախոտ ձխելը, գլգլակ ձխելը, թմրեցուցիչ կործածելը, ասոնք բոլորնալ մեղքեր են։ Եվ բացադրեմ ինչու համար մեղքեր են։ Առաջին հերթին, որովհետև սիրելիներ, անոնք եթե մեղք չլային, մեր մարմնին վնաս պիտի չասնեին։ Դուք շատ լավ գիտեք, որ ձխախոտ ձխողները, թմրեցուցիչ կործածողները իրենց թոքերուն
վնաս կբերեն, թոքերը գպդին, իրենց սրդին գաթվածներ գրնա ունենալ ոե մեկ ժամանակ, իրենց հիշողությունը գրնա գործվիլ, իրենց ագրաները գրնան թափվիլ, իրենց փեռնին կամ լեզվին քաղցկեղ գրնան ունենալ, քաղցկեղը գրնա իրենց մարմին շատցնել, ուրեմն դու գսեք, եթե անոնք օգտակար լային, այսպիսի վնասներ պիտի ունենար մարդը, բնականաբար ոչ, ուրեմն սիրելի քույրեր եղբայրներ, հերանանք այդ բոլորեն, որովհետև Բողոս Արաքյալ գսե առաջին Կորինթացվոց նամակին մեջ, երրորդ գլուխ, 16 եւ 17 համարներու մեջ, գսե, «Ըսկուշ եղեք, որ Աստուծո դաջարը չքանթեք, որովհետև ով որ Աստուծո դաջարը քանթե, Աստվածալ զինք պիտի քանթե»։ Եվ Աստուծո դաջարը գսե, «Թուգեք, եւ ձեր մարմինները սուրբ են»։ Մենք կոչված ենք սիրելներ մեր մարմինները սուրբ, մաքուր բահելու եւ ոչ թե քանթելու։ Այո, նույնիսկ եթե մարդիկ գբադահի, որ առանց ծխելու, առանց խմելու, նույնիսկ անոնքալ քաղցկեղը կբռնվին հիվանդութեն է, այո, որովհետև ճշմարտաբար այս աշխարհին մեջը մեղքը, որ աշխարհ մտած է, եւ հիվանդությունն էլ աշխարհի մեջ մտած է, բայց գամավոր սիրելներ ուզելով, որ դուք կծխեք, անիկա գամովին մեղք կործել է, գամովին հիվանդանալ է, մյուսներու բարակային ագամայի հիվանդությունը գուկա եւ մարդուն գփագի, բայց երբ մենք գծխենք, երբ մենք թմրեցուցիչներ կկործածենք, այնադեն է որ գամավորապար մենք մեղքեր կործած կլանք, Աստուծո դաջարը քանթած կլանք, եւ ով որ Աստուծո դաջարը քանթե գսի արաքյալը, Աստվածալ զինք պիտի քանթե։ Գամ ինչպես որ գսե առաջին Կորինթացվոց նամակի մեջ Պողոս արաքյալ 6-րդ գլխու 19 եւ 20 համարներու մեջ, որ չեք գիտեր, որ ձեր մարմինները Աստուծո դաջարն են։ Հետևաբար, անոնք ցեզի չեն պատկանիր, մեր մարմինները մեզի չեն պատկանիր, մենք մեր մարմիներու դերը չենք, այլ Աստված ինք է, որ իր որդին Հիսուս Քրիստոսի արյունով քնած է։ Հետևաբար, պետք է ամեն ինչ ընենք, որպեսի մեր մարմնի դաջարը մաքուր բահենք, սուրբ բահենք։ Սիրելի քույրեր եղբայրներ, այսօր աշխարը զանազան ծևերով մարդոց գործի համոզել։ Նայեցեք, ճիշտ է որ կառավարություններու աչքին թմրեցուցիչները, դրագները, հաշիշը, կոկայինը, ասոնք բոլորնալ աբորինի փաներեն, անորեն փաներեն, անոր համար զանոնք ձախողը գբռնվի, գցերպակալվի եւ փանդ գնետվի։ Բայց այսօր գարկմը կառավարություններ գսկսին օրինականացնել։ Ինչը Մարիհուանան գսկսին օրինականացնել զանազան այսպես գոչված անմեղ կամ անվնաս շագերդի մեջ թմրեցուցիչներ, սակայն որքանալ կառավարությունները սիրելներ փորձեն այդ անվնաս համարված թմրեցուցիչները օրինականացնել, գիտեք որ փարոյապես անոնք մեղք ունին կործածելը։ Գապ չունի որ աշխարը նույնիսկ եթե օրինականացնե, գապ չունի որ աշխարը եթե կործածե, Աստուծո աչքին անոնք մեղք են։ Եվ Պողոս Արաքյալ Հռոմայցոց նամակի 12-րդ գլխու առաջին երկու համարներու մեջ գսե, Աստված ցեզ մեգուզե, որ ձեր ցանկերը իրեն գենթանի զոհ ընեք, այլ թե Աստուծո պահանջածը, եւ գսե մի ընդօրինակեք այս աշխարի մեղքը, այլ դուք ցես Աստուծո վերաբահված օրտնյալ զոհեր բահեցեք, եւ գիտեք որ ինչ կուզի Աստված ցեզ մե, եւ անոր գամ կկործածրեցեք իմաստությամբ։ Սիրելի քույրեր եղբայրներ, որքան այս թմրեցուցիչները ընդանիքներ քանթաձե ու գքանթե, որքան ցանկեր քանթաձե ու գքանթե, դժբախտաբար գիտեք որ քանի որ օրինավոր չէ հաջախ թմրեցուցիչները, պիտի գտնեք մարդիկ, որոնք աբորինի ծևով թմրեցուցիչ գվաճարեն, անիկա թե սուղ է սիրելներ, թե ընդանիք կքանթե, որքան զույգերու ցանկ կքանթածե, որքան զավակներու ցանկ կքանթածե, ըստիպած գենգերու հետ պիտի կործածցիկ, ըստիպած ծեր քողություն բիդենեք, որպեսի տրամշը առնեք, որ կնեք այդպիսի թմրեցուցիչներ, ըստիպած ձեր աշխատավարձը հոն պիտի ծախսեք եւ ձեր ընտանիքը պիտի զրկեք, այլ խոսքով սիրելիներ շատ մեղքերու մեջ պիտի ենակ,
եւ այդ բոլորը թուր բիդի փանան, որ սատանան ձեր մեջ փնագի։ Այո, այսօր թեև սիգարետ ծխելը, ծխախոտ ծխելը տարածված է, գրգլակ ծխելը տարածված է եւ թշպախտապար սիրերներ այսօր նորույթ եղած է, սովորույթ եղած է, հատկապես միջին արևելքի մեջ, երբ ճաշարաններու մեջ նստած են դղա, աղջիկ, գապ չունի ինչ տարիքի են, մեկը մյուսի բերնեն գառնե գծխե եւ գարձեք ծխելով իրենք գմեծնան։ Սիրելիներ, այդ բոլորը մեղք ունի, որովհետեւ ծեր Սուրբ Հոգի դաջարներն է, որ գբղձի կկանտեք։ Եմ ինսեք, որ ես ուզած ադենս կգեցնեմ, եթե գուզես հիմա գեցուր, որովհետեւ դու կարողություն չունես, այդ բզդիկ սիգարետին է, որ գբարդվիս։ Միշտ Աստուծո խոսքը, որ ավելի հզոր է, դու անոր ենթակա չես լար, չես ուզեր կործատրեր Աստո խոսքը։ Սատանայի թուր բացերենք, որովհետև մենք մեր մարմիներու մեջ պետք է փակենք սիրելներ։ Այսօր սիգարետը ամեղ կնկատվի, անվնաս կնկատվի, սակայն վնասները շատ մեծ են, բայց վաղը գամած կամած գմեծնա, անիկա գտարնա մարիուանա, ադիկա գտարնա հաշիշ, ադիկա գտարնա կոկային, ադիկա գտարնա կրիստալ, անունները չեմ գիտեր, դուք ավելի լավ գիտեք, սիրելներ, կործածողներ, գաղաչեմ ցեզի, հերուգեցեք այդպիսի բաները, մակրվեցեք և ովև մեգունալ մի առաջարկեք, ձեր դուներու մեջ անգամ սիգարետներ մի բերեք, հյուրեր երբ որ կամ մի հրամցնեք, ինչպես որ երբ որ փոքրիկ էինք, գսեին հրամցուցեք, հյուրեր եկած են, ամոթ է պետք է ծխեն, ոչ սիրելներ, ովը մեկը ինքնախապեությամբ չսպաղի, որ սիգարետ ծխելով իր դարդերը կմորնա, սիգարետ ծխելով դարդերը չես մորնար, եթե դարդ ունիս սիրելի քուրեխպայր, եթե ցավ ունիս, մտահոգություն ունիս, այդ ցավերը բուժողը միայն Աստված ինք է, ձունգի իր դիմացի եկուր, ցավերը իրեն բեր, ինքն է որ պիտի խնամե եւ քուպոտ բոլոր ցավերը տարնե, եւ ոչ թե այդ ձուխը սիգարետը։ Մի ասեք, որ բժիշկը ինձ թերատրած է, որ ծխեմ, բժիշկը սիրելիներ իր շահեր ունի, բժիշկը գնա ցեզի ուրիշ տեղ դրամատրել, որպեսի ձեր ցավերը մորնակ, եւ ոչ թե մարիուանա կամ ոե մեկ բան։ Մի ընդօրինակեք այս աշխարը եւ անոր բոլոր այս մեղքերը, եւ փոքրիկներ, բադանիներ չլավորթու գալ մեծնալու համար, իբրև թե մեծած եք սկսիք սիգարետ ծխել։ Դպրոցական աշակերտներ, հերուգեցեք այդպիսի բաները, ոչ խապվեցեք եւ ոչ ալխապեք ուրիշները, ոչ ալխապեցեք, որովհետեւ անիկա մեղք ունի Աստծո դեմ։ Աստված բիդիները, այո, Աստված գներես սիրելներ, եթե խոնարհինք, աբաշխարենք, ծերպազատվինք այդ մոլություններեն, եւ այն ադեն Աստված իր արյունովը, զորթին արյունով մեզ բիծած կի ուները։ Բայց երբ մենք շարունակենք մեղքի մեջ մնալ, շարունակենք քանդել Աստուծո դաջարը, ինչպես հիշեցի Արաքյալի խոսքը, Աստվածալ ինք այդ դաջարը պիտի քանդե։ Հետևաբար, եկեք սիրելի քույրեր, եղբայրներ, եթե մինչև այսօր ծխող էիք, թափեցեք այդ ծխախոտները, թե այլևս մի կործածեք նարգիլեները, նույնիսկ եթե մարդիկ ցեզի հրամցնեն, մի առնեք, եթե գկարձեք, որ մոլի դարձածեք, խնդրեցեք ձեր հարազատներուն օգնության, օգնությունը, կացեք եկեղեցի գրոնավորին օգնությունը խնդրեցեք, որ աղոտ կնեցեզի, խրադե, եթե ադա չեք կրնար, վերագանքման հաստատություններ կան, rehab center-ներ կան, կացեք սիրելներ, օգնություն խնդրեցեք, ժամանակը մակրվեցեք, որբեսի ատկի վերջ մաքուր հոգիով Աստուծո զաստված պաշտեք։ Հետևաբար, ամեն բանի առաջ Սուրբ Հոգին խնդրեցեք, զորացեք Սուրբ Հոգիով, որպեսի Սուրբ Հոգիի առաջնորդությամբ մակրվիք, նոր մարդ դառնաք, սուրբ դառնաք, որովհետև Աստված մեզ չգանչեց, որպեսի լավ ըլանք, ուրիշներեն ավելի լավ ըլանք, այլ Աստված մեզ գանչեց, որ իրեն մեզ սուրբ ըլանք, քանի որ ինք սուրբ է, գուզե որ մենք ալ սուրբ ըլանք, մաքուր ըլանք։ Հետևաբար, սիրելի քույրեր, եղբայրներ, գաղաչեմ ցեզի, այս մեծ բահոց վերջին շաբաթը եկեք այս Տերուտենեն ալ մակրվինք, այս մոլուտենեն ալ մակրվինք, այս մեղքեն ալ մակրվինք, որբեսի կարողանանք Աստուծո հաջելի ըլալ, կարողանանք իմաստությամբ ապրիլ եւ գիտնալ, որ Աստված ինչ գուզե մեզ մե։ Թող ծաղրեն մեզ մարդիկ, թող այբանեն մեզ մարդիկ, վնաս չեսելու համար, որ ամա չես սխեր, ինչ լավ է, կարևոր չես սիրելներ, մենք նախընտրենք Աստուծո կամքը կատարել, քան թե մեր ընկերներուն, քան թե մեր բարեկամներուն։ Որովհետև Եսայի մարգարեն գսե 5-րդ գլխու մեջ, թե 11 եւ թե 22 համարներու մեջ, վայ անոր,
որ ուրիշին քինի գրամցնե, վայ անոր որ ուրիշին քայտագության պատճառ գլա, ինչպես Տեր Հիսուս ինքալ գսե։ Հետևաբար եկեք մաքրվինք, ծերպազատվինք այս բոլոր դեսագի մորություններեն, եկեք այսօր գամ քնենք սիրելներ, Սուրբ Հոգի զորությունը խնդրենք, եթե ձխող եք, թափեցեք, ձեր ոտքին դագարեք այդ չար սատանան, եթե գրգլակ ձխող եք, հերացեք այդ բոլորեն, եթե թմրեցուցիչ գործածող եք, հերացեք այդ բոլորեն, եւ Աստուծո վստահությամբ ձեր ծավերը, ձեր դարդերը իրեն տվեք, եւ ինք մի դիմակրե ու բժշկեցես։ Աստված ձեզ ողորտնե, ձեր հոգիի, մտքի, մարմնի դաջարները մաքուրը լան, եւ Աստուծո համար գենթանի եւ ընդունելի զոհերը լան։ Բարի եւ օրդնյալ օր ձեր բոլորին։